Բարի երեկո սիրելի արնագիստներ, ուրեմն այսօր երեկո գրիմյանան բուվի եթերով, ուղիղ Facebook-այն լայվով ավելի ճիշտը, հիմա անցնիմ թեգիններուս, ինձ թեր արկելազրկեր են completely sharing գնելու իմ պաներս, իմ հաղորդումի տեսեք account restricted է դեր, մեկ խոսքով, որովհետև մի քանի օր առաջ, մի քանի ամիսներ առաջ, մեկ հատ Facebook-ի վրա post մղած էի, համասերականներու վերաբերյալ, եւ ոչ մեկ վատություն չէի ասած, իրենց թիմակիցը փանալու համար իրենց խոսքը արտահայտած էի, պաստորեն սիրելիներս հանգարձակի դա եղավ hate crime, Միացյալ Նահանգներու մեջ այսօր Facebook-ի մեջ որ այսօր ճշմարտությունը գխոսիս, եթե իրենց համացան չէ, դա գոչվի hate crime, մեկ խոսքով։ Հիմա պիտի փորձեմ տարածել իմ հաղորդումս, որ չափով գնամ, եթե կգնաք թուգալ լարածել, շնորհակալ կլամ, որովհետև այսօր պիտի խոսիմ շատ կարևոր հարցի մասին, որ շատերից կրնալ օգտակար դառնա ապակայի համար, ներեք մեկ վարյան, ինձ արկելազրկել են որևէ մեկ տեսակով շերն եմ, այսինքն փայջների գրուպների մեջ, եթե գնաք փայջները շնորհակալ կլամ օգնած կլաք եւ ուրիշներուն հասած կլաք։ Շարունակեմ այսօր սկսեմ իմ հաղորդումը սիրելի արնագիստներ երկու թագին գրի արդեն եւ պիտի սկսեմ իմ կարծիքովս։ Ուրեմն այսօր պիտի սկսեմ այս լուրով, որ շատերիդ արդեն դեղեցություն ունիք, այսօր արդեն FEDNOW-ը սկսվեցավ փաստորեն, եւ FEDNOW-ը կառավարության Federal Reserve-ի պրոգրամն է, money transfer-ի եւ պիտի դանի թեպի digitalized society-ի, cashless society ավելի ճիշտը, որ շատերդ կսպասեք և սպասած եք, խոսած եք և լսած եք։ Սիրելի արնագիստներ, այսօր պիտի խոսիմ ադոր մասին, առավել ևս պիտի խոսիմ համաշխարհային կառավարության այս օրերի ընդունելության մասին, ուր հասած ենք, և պիտի փաստադրականներ դամ, որ չավոր գրնամ։ Պիտի սկսիմ FEDNOW-ով և պիտի վերջանամ տարբեր հարցերով։ Այսօր բոլորդ լսեցիք արդեն FEDNOW-ը սկսվեցավ, նայեմ մեկ հատ սկսիմ հաղորդումը ծանոթանումը անեմ։ Ռութերզով պիտի սկսիմ, անշուշտ այսօր շատ բան պիտի չի լսեինք, FEDNOW-ի հետևանքները պիտի բացատրեմ ինչ պիտի լա, պիտի դանի թեպի complete scrutiny, complete dictatorship-ի, պիտի կարդամ այստեղից պիտի սկսին կարդալ իրար հետ։ Fed launches long-awaited instant payment service modernizing system. Federal government, Federal Reserve, ոչ թե Federal government, Federal government չէ, այլ Federal Reserve, որ private bank է ընտանիքի, կպատկանի Rothschild ընտանիքին, անհատական ընտանիքներու եւ ոչ մեկ կապ չունի Միացյալ Նահանգներու կառավարության հետ։ Այսօր սկսավ Federal Reserve-ը, սկսավ իրենց FEDNOW-ի պրոգրամը։ FEDNOW-ը ինչ է։
Federal Reserve have launched a long-awaited service which will aim to modernize the country's payment system by eventually allowing everyday Americans to send and receive funds in seconds, 24 hours a day. No holiday, nothing, 24 hours a day. 7 days a week. The central bank announced on Thursday. Ուրեմն սկսվեցավ FEDNOW-ը, որ շատ երկար ժամանակ է բացատրած եմ, անցապես, որ ուղղագոր եւ հավասիկ այսօր սկսվեցավ FEDNOW-ը, սիրելի արտադրողներ։ Ուրեմն effect-ները այսօր պիտի չսկակ, ոցավաղը պիտի սկակ, ինչ է սրա հետևանքները եւ ինչ կսպասվի, սա է կարևորը, որ մենք բոլորս գիտակցել ենք։ Ադոր մասին քիչ բազատրություններ պիտի դամ եւ կներեք վիդեո մգա 3 րոպենոց անդերեն պիտի լսենք մի քանի խոսքեր եւ պիտի բացատրեմ հայերենով ավելի լավ է քիչ մնալ ուրիշներուն լսենք ոչ թե միայն ինձի տեսնանք ինչ կսե եւ ատեն երթանք առաջ. And it begins. FedGov launches. And this is a platform that they'll be reaching out to everyday Americans that lean on the government for support. And they'll be saying, hey, you need to do this or you need to do that if you want to get any more benefits from us from here. A lot of this is going to tie into downloading digital wallets. It's just going to be some new app or some new wallet that someone's going to download since they used crypto to get everyone softened up to all this. And no, this is not the CBDC. We've known that the whole time. Well, they're gaslighting people by coming out and saying, this is not the CBDC. It has no connection to it, which it doesn't at the moment because the CBDC is not launched and it's not full-fledged. But this is the ledger tracking system that will track and it will record every single transaction that happens. Okay? All over the place. Anything and everything that you do. So when they start to issue people these wallets, or you got a card, it's got EBT on it per se, everything that you buy off that, every transaction will be logged on blockchain. This has been the warning about a CBDC the whole time, doing away with your privacy. Բացատրեմ քիչ մը սիրելիներ, անակ որ անգլերենին քիչ մը դարեն, ես ուզեցի ուրիշ մեկն ապացատրել, 2-3 վիդեոներ կան ասոր վերաբերյալ, բայց այս վիդեոներով չէ որ գհետևիմ, այլ ես research-ներով գհետևիմ։ Սա CBDC-ին չէ, ինչպես որ առաջ ասած եմ, բայց սա CBDC-ի հիմքն է, հիմքը պիտի տրվի։ Եվ ասեմ հետեքային ինչ պիտի լա։ Սրանից հետո պիտի տեսնանք recession-ի տեսակները պիտի կա սիրելի արտադրողներ։ FEDNOW-ը, որ հիմա instant payment-ները գնե, որ այս բոլորը systematic պրոգրամներ են, որ կարողանան դանին աշխարհը թեպի մեկ աշխարհի կառավարության ներքո եւ իրենց ուզածով ժողովուրդը ապրին, այսինքն ոչ թե ազատ մարդը ազատ միտքով ապրի։ Ինչս էլ է այս FEDNOW-ը դեռ նոր սկսավ, շիտակ է եւ ոչ մեկը դեռ փամը չսկար որ, բայց շատ շուտով պիտի լսեք recession-ը Միացյալ Նահանգներում մեջ։ Հիմա recession-ը վատ է, թեպետև մեկ հատ դանգալախ անկրակետ նախագահը գա Միացյալ Նահանգներում մեջ, որ գսե որ անակ բան չի գա, ինքը չգիտեր ուր գաբրի որ ընդհանրապես։ Եթե երթակ քաղաքներում մեջ տեսնակ Սան Ֆրանցիսկո, տարբեր քաղաքներում մեջ տեսնակ recession-ը, բիզնեսային հարաբերությունը որ չա վատ է, շատ վատ է սիրելի արտադրողներ։ Այսպես չի եղած Միացյալ Նահանգները երկար տարիներ, այսպես չի եղած։ Ուրեմն ինչս էլ է սա սիրելիներ։ Փաստադրականը պիտի դամ։ Եվ որ recession-ը կսկսի, սա ժողովրդին կփորձեն որ հիմքը տնե ժողովուրդը որ իր վստահությունը տնե թեպի կառավարության վրա։ FEDNOW-ը պիտի սկսի մարդը վստահի կառավարությանը եւ հետակային եւ որ recession-ը գլա, պիտի որ it's okay, խնդիր չէ, wallet-նից բացեք, մենք ցեզի մեջը տրամ կգրգենք, ինչպես որ Universal Basic Income-ին գիշեք իդի ժամանակ, կովետի ժամանակ, սա ամենքդ գիշեք ով կոր Միացյալ Նահանգներ գաբրի։ Կամած, step by step, սա առաջ պիտի սիրելի արտադրողներ։ There is no returning back, հիմա յետև երթա չի գայլվս։ Սրանից վերջ պիտի առաջ թեպի
համաշխարհային կառավարության, մեկ աշխարհի կառավարության ներքո եւ վերջի վերջո պիտի դառնա մեկ աշխարհի կառավարության, որը Կազանին ցերկն է, այսպես ասեմ։ Այս FEDNOW-ը սկիզբն է։ Instant payment կսեն, որ քեղեցիկ է, չէ, շատ քեղեցիկ, 24 ժամ կաշխատի քեղեցիկ է, շատ քեղեցիկ սայներ են սրանք, բայց հետական ինչ է, հետական է, որ recession-ը գլա, սա wallet-ի հետ կապված է, և վերջը ցերքիդ հետ պիտի կապնվի, սա wallet-ով կսկսի, վերջը պիտի լա քու մարմինիդ մեջ, էդա պիտի լսեն քիչ վերջը, և տա պատրաստ է, սրանք ամեն ինչ ունին իրենց ցերքին մեջ է, բայց չեն գնար մի անգամից մեջտեղ հանել, և որ ժողովուրդը վախտնա և մեկ կոմերտա։ Սրանց քայլը այս է սիրելիներ, սրանց քայլը ժողովուրդը իր կամքով մոդենա իրենց, եւ որ ժողովրդի ցերկեն կառնես տրամը, եւ որ ժողովրդի ցերկեն կառնես կերագուրը, եւ որ ժողովրդին մերկ կթողես, անոթի կթողես, ժողովուրդը որ մեկ պիտի գապնվի, աշխապ տարիներ որ մեկ գախտնված է, կառավարություն են, welfare system-ը ինչ է, կառավարության վրա վստահել։ Եվ այս ժողովուրդը, որոնք կառավարության վրա վստահելով գաբրին գոր, դրանք բոլորը տարվին թեպի իրենց մահվան, լավ լսեցեք, թեպի մահվան, հոգևոր և մարմնավոր, այս մեկը լավ լսեցեք։ Ուրեմն, և որ ժամանակը պիտի կա, և այս երգիրը տակն ու վրա պիտի լա, recession-ի միջոցով, որովհետև գերագուրային հարցերը շատ վատ պիտի լան, այն դեղը թեր պիտի կատարե այս FEDNOW-ը և ասե, որ ցեզ քումար գուտանք, ինչպես որ մեկ տարի առաջին Յուկրայինի մեջ DII սիստեմը դրին, Յուկրայինի պատերազմի միջայլոց շատ ասերեն, դեմոկրասիի համար չէ, cashless society համար է, cash-ի մեջ տեն անել և մարդիկ վստահին DII սիստեմին, այսինքն global digital society-ին, Յուկրայինի պատերազմը միանայր է, ուրիշ բամը չի գա, ծեր բոլորին, որ գգազեն որ, գխապեք որ, գսեն որ դեմոկրասիի խապած են ծեր բոլորին, արդնցեք, Edens Pamuchik. Namanavant at higher, Voronkarzemor, Ukraine Baderazmo, Paneamar Inchsen, Democracy Amar, Uncracket Martigan, Iskabes, Ipne, Idzene, Uncracket Neren Samar, Gamat Zahwazen, Yerukemeg, Urish, Arichiga. Urama Sirela is there, Tebi Honger Tagor. Yev Gertagor, I tell or Chooser Mart. Gam հասկնալ, gam չհասկնալ, այսպես եմ ավելի ճիշտը։ Անցնիմ առաջ։ Հիմա պիտի անցնիմ վիդեոներուն սիրելի անագիստներ։ Նախ մի քանի րոպեներ թեր փասադրեմ ասիկա, անգլերենով թողին իրեն փասադրել, ամեցեք։ This is why you want something you can hold in your hand and you don't want a digital anything. You want something you can trade with, you can buy with at a flea market, hand to hand, not having to have a phone or have technology because they will want to tax every single move you make. And that is what has just begun. So they're going to soften people up by saying, oh, you need extra food stamps this month? Just download this wallet and we'll make sure to get it over to you. Լսեցիք, download the wallet, թուղթը վերջացավ, cash-ը վերջացավ, download the wallet, մենք ցեզի կգրգենք wallet-ով, հասկացաք? Այսին ինտերնետով, digital. And people won't think nothing of it. They will download these apps and these wallets and it will begin en masse. Just this quickly, this quietly. And they're right. It's not a CBDC, and no one ever said that it was. Okay? They're gaslighting the people by trying to get you to say, oh, it's not the CBDC. Everything's okay. And the sheep can go back to work, turn their cheek, and go the other way. No, that's not the case. This carries the same warning a CBDC has the entire time. That, poof, bye-bye, goes all your privacy. All your freedom with this whole system. That is the warning, and it begins now. I've warned you about this for years on end. So don't get caught up in the smoke screen, in the small bickering that they create. Ուրեմն սիրելի FEDNOW ինչ է։ Պիտի սկսվի անոնք որ կառավարություն են թոշակ կառնեն, կառավարություն են ովևէ մեկ տեսակով օժանդակություն կառնեն, welfare կառնեն, social security կառնեն, բոլորին կամաց պիտի վարժեցնեն wallet կորզածեն և wallet-ով վերջի այդ ցերքի մեջ պիտի տատ wallet-ը, բայց հիմա wallet-ով կարողանան իրենց control ունեն և սա լրիվ control-ի տակ պիտի լա, լրիվ control-ի տակ, ոչ մեկ ազատություն չունի մարդ, ովևէ մեկը նույնիսկ պզդիկ ծամոն կնեց,
Կառավարությունը Federal Reserve-ը պիտի գիտնա ոչ թե կառավարությունը IMF-ը Federal Reserve-ը մաֆիան բանկերները որ աշխարհի մաֆիան են որոնք սպառված են մարդասպանությամբ որոնք սպառված են sex trafficking-ով բոլոր drug dealing-ով բոլորը կա IMF բանկեն այդ մաֆիան աշխարհի որ պիտի կոնտրոլ ունենա մարդոց այսօր այդ սկսվեցավ CBDC-ին չէր բարձրացեմ CBDC-ին չի ասիլա Եվ հետակային բիդերթա այսպես սիրելիներ, լավ լսեցեք ասիլա։ Հետակային բիդերթա, եւ որ ժամանակոքա, բիդերթա այսպես։ LGBTQ, դու չես ընդունիր, դրան չարիր այս ամիս։ Դրան չարիր այս ամիս։ Սա complete control է մարդու ուղերի հոգու վրա։ Սա արտնցեք սիրելիներ։ Եվ հոսքեր թանկոր թեվի։ Եվ ետ թար չի գա, սա երևի չեր տա։ Նայեցեք Ցեզի գսեմ որ ովևէ մեկը պիտի չի կա մեզ փրկելու մենք մինակ ենք հոս թուն կուդունովդ մինակ ես ոչ կուսակցությունդ պիտի կա ոչ եկեղեցին պիտի կա ոչ վերևից մարդ պիտի կա մենք հոս ենք հոս պիտի մնանք եւ հոստերեն իրերտանք առաջ մենք ենք եւ մեր ջագադակիրը բայկարելու ուրիշ բան չունին մահկամ ազատություն է սա բայկար է թեպի համաշխարհային կառավարության թեմ եւ թուն մի սպասեր, պիտի հապշտակվիս, ասի պիտի լաս, ասի պիտի լաս, մի սպասեր այդ բաներում, պիտի պայքարիս կամ պիտի հանձնվիս, հանձնվողը բարդվող է, վախը բարդության գտանի, վախցար բարդվեցար այսինքն, վախն է առաջի քայլը բարդության, հիշեցեք, մենք վախնալու տեղ չունենք, there is no other ways to pay your bills, as of now, when this comes, ուրիշ ծևերով չի գա, Cash որ հանեն, cash չես կրնար վճարել։ Եվ որ գուկա digitalize FEDNOW-ին, պիտի մարդոց փորձեն կախվին իրենց հույսը տնեն կառավարության վրա։ Սա ուղղակի օրեն Հեգելյան դիալեկտիկի փիլիսոփայական սկզբունքն է։ Եվ ոչ մեկ ուրիշ բան։ Կառավարության վրա հույսը տնես։ Հիմա պիտի սկսին recession-ը սիրելիներ։ Հիմա պիտի սկսին recession-ը եւ Այս երկրի էկոնոմին շատ վատ բիդերթա, հիշեցեք ինչ կսեմ որ, պատրաստվեցեք։ Մարդիկ կսեն ինչ ունենք տրամնից, ես financial advisor չեմ, դու պիտի որոշես ինչ բինես, ես ես կսեմ որ հոս բիդերթա, աշխապան, ես չեմ գրնար financial advisor եմ քեզ և վերջը սխալել եմ, կամ թուն սխալել ես, ես այդ պաներով սպաված մարդ չեմ, ես կսեմ որ այս պաները գուկա որ պատրաստվեցեք, դու որոշ է ինչ բինես, Բիդի հանես քեշը կովդ մի բայես, ասի ադոնք բոլորը քու կորզն են իմ կորզս չէ, դու մտած է և այդ քայլը դար մտածելով ինչ բիդնես, որովհետև մենք պատերազմի մեջ ենք, սա պատերազմ է մարդկության թեմ, և այսօր պիտի պասադրեմ մի քանի ծևերով, սիրելի արնավիսներ, Бид սկսեմ այս վիդեոյով, բոլոր պրոգրամ այս է, FEDNOW-ը հիմա սկսի որ վամիսոր բիթարնա CBDC, և որ իկանոմի մերնի CBDC բիթարնա, սա բոլորը premeditated պրոգրամ է, pre-thinking պրոգրամ է, ամենը մանխապատրաստված այս պրոգրամները, մտիկն ենք այս մարդուն նայեցեք, սա World Economic Forum-ի մարդն է, հերամեցեք. How are we going to do that? That's like a daunting number, and we've committed to do that. So from a consumer standpoint, at billion consumers, we're developing, through technology, an ability for consumers to measure their own carbon footprint. What does that mean? That's where are they traveling? How are they traveling? What are they eating? What are they consuming on the platform? So individual carbon footprint tracker. Stay tuned. Individual carbon footprint tracker. Hence ադիգա բիդելլա. Hence այդը. Ինչ կուտես կոր. Ինչ կխմես կոր. Ինչ մտածեցիր վամիսոր եւ որ metaverse-ը ուքա. Եվ որ chipping system-ը ուքա. Եվ տուն բիդի ապրիս ըստ քու մտածելակերպիդ, ըստ քու behavior-իդ, ըստ քի ընդունելու իրենց կամ ադելու իրենց. Freedom of speech, as we know, is going to be seized and dead. Վերջացած բիդելա freedom of speech. Եվ մենք այդ օրերու մեջ կաբրինք որ 1000 տարի վերջ մի չի կասիգա։ Սա այդ օրերը գուքան գոր, սիրելի արնավիսներ, որ հագա Քրիստոսի կալուստն է, սա հագա Քրիստոսի կալուստի նշանն է։
Աստծո խոսքը մեզ շատ բարձ գիտե, գսե, Հագա Քրիստոսին թիվը 666 է, շատ բարձ գսե, և գսե, անոր ուղեղ ունի, խելացի է, անոր իմաստուն է կհասկնա, ով է այս Հագա Քրիստոսը, արդյոք մարդ է, of course, հոգի է, Հագա Քրիստոսի հոգին է, որ մեր մեջ կաբրի այսօր, մեր շրջաններու մեջ կաբրի, և քաղաքական մարդոս, նամանավանդ դեմոկրատներու մեջ կաբրի, դա 1000%։ Ով է արդյոք այս Հագա Քրիստոսի ուժը, և որ մտածենք, ինչն է որ մեզ այսօր կփորձեք որ երեխեքին տանիլ թեպի հեղաշրջման upside down-ի, ինչ փիլիսոփայական, sexual orientation-ի հայտարարություններ կլսենք որ թեպի երեխեքի թշնամին է, LGBTQ+, ուրիշ բամը չենք լսել որ, Հագա Քրիստոսի սկզբունքն է ադիգա, և վերջ, Հագա Քրիստոսը եկած է կանտելու ընտանիքը, Հագա Քրիստոս եկած է կանտելու մարդ տեսակը, որով կադե Աստված և Աստծո ստեղծագործությունը։ Այդ ստեղծագործության արդյունքը մենք ենք և կադե մեզ, որովհետև կադե Աստված, պաստորեն։ Եվ այս իրենք պիտի սկսին 8 միլիարդ ժողովուրդին ինչպես կրնան կընտրոլեն։ Առաջինը վակցինեշններով, որ շատ շուտով պիտի սկսիկ տեսնալ կներեք իհարկե մահերը։ Լավ լսեցեք։ Վակցինեշններով թեր մարդիկ կանգերտան 4-5-րդ բուստերը գարնեք, խելքերից կործացեք, արտնցեք։ Միջև այսօր գսվի որ experimental drug, ուղեղ ունեցեք քիչմը, խելք կործացեք։ Եվ պիտի տեսնանք հիմա հետևանքները մահի վրա։ Ես քանի հոգի գիտեմ արդեն, հանգարձակի մահացավ։ Ինչից, որով սրս կվերեին։ Շատ պարզ կխոսիմ որ, ավելի պարզ մի չի խոսիմ։ Կներեք իհարկե ճշմարտությանս համար։ Եվ գտեսնակ որ հիվանդություններով հավելումը, կանսերի հավելումը, AIDS-ի հավելումը պիտի կա, մեծ բամը պիտի կա, AIDS-ի հավելումը պիտի կա, լսեցեք։ Եվ շատ վատ պիտի սկսի ասի։ Որովհետև 3-4 տարին կմոտենա և այդ ժամանակ պիտի սկսին այս բոլորը։ Սրանք արդեն ամեն ինչ պատրաստած են, կապիտալած են վրան։ Մարդիկ, որոնք կհետևին որ իրենց և կհավատան որ պիտի երթան վարի, կներեք։ Եվ պիտի կործանվին։ Արտնցեք սիրելի հայ ասք, հայերեն գսեմ որ սեզի։ Ձեր երեխեքը, ձեր ընտանիքները թանկագին են, արտնցեք այլևս։ Շարունակեմ սիրելիներ փոխաբերական միտքերը։ Հիմա պիտի լսեցիք այս մարդուն carbon footprint-ի քարոզությունը, մտի գնենք մի անգամ։ FEDNOW-ի հետևանքը պիտի շարունակվի թեպի CBDC-ի և scrutiny control-ը այս է, մտի գրեք հիմա։ Right? So how are we going to do that? That's like a daunting number, and we've committed to do that. So from a consumer standpoint, at billion consumers, we're developing through technology an ability for consumers to measure their own carbon footprint. What does that mean? That's where are they traveling? How are they traveling? What are they eating? What are they consuming on the platform? Where are you traveling? What are you eating? What are you consuming on the platform? Inshallah, global warming yamar. Let's say, love, let's say. So, individual carbon footprint tracker. Stay tuned. We don't have it operational yet, but this is something that we're working on. Second thing, we have set up on our platform products that will show what are the carbon emissions if you're buying them. So people can look at what the carbon emission effect is of buying a certain product. We're also setting up a green channel for only green products. So those are three things that we're doing on the consumer side. And they're pretty interesting, and one of them is going to go into play, particularly the green channel. We're going to see how well it works in our big promotion for June. Carbon footprint. Ինչով պիտի մեջրելա։ Well, FEDNOW-ը սկիզբն է ասոր։ FEDNOW-ը գսե ադանք բան չի գա։ Լավ հարցնեմ ձեր բոլորին։ Դուք գիշեք որ Biden-ը, Vice President-ը, Kamala Harris-ը, CBDC ղեկավարը, բոլորը ելանսավ։ Սրս կվեցեք հիվանդ չեղլարը։ Սին ադիգա։ Ոչ մեկը թող չսե ադես բան չսին։ Ասին։
Heç հիվանդ չգլարսին, ճիշտ MSNBC-ին։ Սուդ էին, շատ մեծ սուդ էին։ Սրանք սուդը փիլավի պես կուտեն, սուդը իրենց մեջ կապրի, սիրելի աղնագիստներ։ Ես սուդախոսության ձունուններ են, այրունով ծնված են խավարի եւ ոչ թե Քրիստոսի, տարբերությունը այլ է։ Հիմա մի երթանք առաջ։ Right? So how are we going to do that? That's like a daunting number, and we've committed to do that. So That's very strange. Հիմա մի դեսենք մեծ բանկերը որ գխոստովանի գոր CBDC-ի վերապերյալ, որ կոյություն ունի, ինչ որ միջև հիմա խոսած եմ confirm մնե գոր։ Այս բոլոր ստեպները COVID-ը ասիգա, բոլորը CBDC-ի պատրաստությունն է։ Հիմա մտի գրեք սիրելի աղնագիստներ, լավ մտի գրեք։ Էսի բանկերը մենց Professor Richard Warner, former World Economic Forum, young global leader, says globalists' ultimate goal is implementing CBDC as a chip. Եվ իրենցից եղած է, իրենց դուրս ելել է։ Իրենցից եղած է դուրս ելել է հիմա ճշմարտությունը խոսում, մտի գրեք։ Have literally delayed their agenda because I think it's so important to them. They've been very careful about the timing, and let's wait a little longer, let's wait a little longer, let's have this crisis first, let's have COVID first, soften them up. But they've delayed because the technology was already ready around 2015 to roll out. And what technology chip, CBDC chip-ը պատրաստ է գսե, եղած է 2015 թվականին Եվ որ այս բոլոր implementation-ները եղան chipping system-ին, որ մարդուն control ունեն 666-ով Հակաքրիստոսի զորությամբ, խավարի ուժով այսինքն, եւ որ այս ամեն իրենք արդեն հաներ էին, պատրաստեր էին, հետևեցավ 2016 թվականի ընտրապայքարը, որ Թրամփը ընտրվեցավ եւ կանգնեցուց իրենց խավարի ուժերը, փառք Աստծո 4 տարով Դրա համար չընդունեցին, որով իրենք 2016-ին պետք է փակեին այս երկիրը եւ աշխարհը։ Դրա համար ներեցին այդ սուտ վայրուսը, սուտ է վայրուս չի գա, այդպես բան չի գա։ COVID-19-ը սուտ է, հավատացեք, իրենց սարկած bioweapon-ն է, հիվանդություն չէ, իրենց սարկած bioweapon-ն է։ Եվ դժբախտաբար ով որա մահացավ, իրենք մահացուցին, իրենք մերցուցին այդ ventilator-ներով եւ ոչ թե մարդը մահացավ բնական մահով, իրենք են մարդասպաններ այսինքն կառավարությունը, սա գսեմ որ։ Հիմա 2015-ին իրենք պատրաստած են ամեն ինչին, մտի գնենք մեմ եւս սկիզբեն, լավ մտի գրենք։ They have literally delayed their agenda because I think it's so important to them. They've been very careful about the timing, and let's wait a little longer, let's wait a little longer, let's have this crisis first, let's have COVID first, soften them up. But they've delayed because the technology was already ready around 2015 to roll out. And what people don't mention is, what do these CBDCs actually look like? At the moment, there's a bit of talk about this being phone-based apps. And yes, that is the initial phase. But what was already ready around 2015 is the ultimate goal, what they really want. Apparently, I was told by a central banker, is, CBDCs looks like a small grain of rice that they want to put under your skin. Which it is. Այո, պատրաստ է ասիգա, բայց պիտի կամած դանին թեբի grain of rice-ին, որ մարմին մեջ պիտնեն։ Դա Աստծո խոսքն է, հայտնություն հովանու խոսքն է։ Այս մարդը ինքը եղած է մեծ banker, որ կխոստովանի որ ինչ կդառնա որ։ Բայց սա կամած wallet-ներով պիտի սկսին։ FEDNOW-ը ինչ է, wallet-ն է։ FEDNOW-ը ինչով պիտի հետևի, wallet-ով։ FEDNOW-ը ինչ պիտի է, wallet-ով պիտի աշխատին։ Cash-ը մեջտեղեն պիտի անեն այսինքն։ Cash biçinin, cash meşteğin hanesin, iren walletov, digitalov աշխատին։ Եվ որ digital-ին մարդիկ կհամընկնին, մինչև 2025 թվական, լավ լսեցեք, այն ժամանակ պիտի implement անեն, դու պետք է chip առնես։ Ինչի համար, ասեմ, փաստադրություններ տամ, ինչի համար հոմբիլեր տա։ Որ կարևոր է որ գիտեն ինչի համար գնեն որ ասիկա, որով քողությունները մի շատնա։
walletներու քողությունները hacking-ը բիչատնա եւ այս իրենք են ընողը Hegelian dialectic program-ն է chaos-ը ստեղծե per solution-ն այրենք դրազեն chaos-ն այրենք կտնեն solution-ն այրենք կտնեն եւ այս պիտելացիներն որ քողություններ կլա hacking կլա մարդիկ կսպանվին այն ժամանակ բիսեն մեկ վարյան Սերաբահավության համար է եկեք հասնվեցեք այն ժամանակ եւ որ ժողովրդի խեր ժողովրդին կսպանեն որ եւ խեր ժողովուրդը եւ որ իր աշխատակ քրդինքեն կկողսվի որ մարդը մի դերտա հանցնվի որով աստված չի ճանչնար մարդը ինքնստինքյան մի դերտա հանցնվի որով չի հասկացած աստծո բնությունը եւ աստծո խոսքի իմաստությունը հայտնության հովանուի քարոզչությունը չի հասկացած դրա համար մի դերտա հանցնվի այդ ուժերին եւ այդպես մի դելա մտիգնենք սիրեներ grain of rice-ի չափ է գսե CBDC-ին ինչ է գսե grain of rice է գսե լավ մտիգրեք նորեն being phone-based apps and yes that is the initial phase but what was initial phase-ը phone apps տեսակ հիմա ինչ է FEDNOW ինչ է phone apps FEDNOW phone apps է these CBDCs actually look like you know at the moment there's a bit of talk about this being phone-based apps and yes that is the initial phase but what was already ready around 2015 is the ultimate goal what they really want apparently I was told by a central banker is CBDCs looks like a small grain of rice that they want to put under your skin which is in my view a violation of human dignity and they realize there is a hurdle so to get people to accept this, there will be, why suddenly are all the billionaires saying, let's have universal basic income? Because the story is going to be, now we've created this vast unemployment and disruption and crises. Well, we need universal basic income. FEDNOW-ը եկավ մեջտեղ եւ դրան պիտի հետեւի շատ շուրով հետակային չէ շատ շուրով Այս ժամացույցը շատ արագ կդառնա որ դրան պիտի հետևանքը լա շատ շուտով պիտի տեսնանք recession շատ զորավոր recession եւ մարդոց պիտի ասեն մենք ցեզի տրամը կուտանք Federal Reserve ասեց մենք ցեզի տրամը կուտանք եւ ադիկա դվին նույնիսկ այն ժամանակ COVID-ի ժամանակ այս անգամ ուրիշ ծևի իրենք wallet-ի մեջ պիտի տնեն այն ժամանակ բանկի մեջ պիտի չտնեն չես կրնա cash-ս Եվ անոր իրենց հետ է պիտի գրնա ապրիլ ժամանակավոր անշուշտ է որովհետև ինքը կհանձնվի որ կամած կհանձնվի որ խավարին եւ ինքը լուրն անգամ չունի փաստորեն շարունակեն մտիգրեք շիրեներ get 2,000 euros into your account every month but of course to run this efficiently we need to use the latest technology so you need the CBDC Kuwaletit մեջ 2000 euro գտնենք կսեք որ price in order to run this sufficiently մեր վարյան որովհետև քողություն կլագոր account-ը hack կլագոր account-ը կքիչնագոր ինչ բիդլե CBDC-ին բիտնենք CBDC-ին եւ սա Իմիջև 2025 պիտի կա Պատրաստվեցեք սիրելի անալիստներ ինչ սպասեք որ պատրաստվեցեք Խաղուբարի ժամանակ չէ Անոնք որ Հայաստանեն նոր կան որ այստեղը Ցես բամը բիդսեմ մեկում տնենք այս պատմությունը Դուք խելքերնիդ քլուխտի հավաքեցեք նախի առաջ Այս կլենդելի մեջ ինչ կնեք որ դուք այ խուլիգաններ Ինչ կնեք որ կլենդելի մեջ Կաֆի շապերու անգույնը սևակած նստած Սա Հայաստան չի արա ընդհանրապես այ խուլիգաններ Կացեք ծեր Հայաստանի մեջ ադիգարեք այ բորնիկներ Ինչ ասեմ ցեզ ավելի Իրար կխփեք իրար կսպանեք նոր եկածեք Հոն մնայիք Մերանու է դիչի խակոր Ծեր վրա է բիդի կասիգա Հոս եկերեք ասի հավևն չէ Ասի երգին չէ Հոս պայքար գա Բադրաստվեցեք դուք խելքերնի կուլուղիտ նրա վարկեցեք Շարունակեմ սիրեներ Տեսեք Այս CBDC-ին որ գուքագոր Սա մեկ անգամ են արդեն եկավ Եվ CBD կա Ես թեր կգարզեի հոկտեմպերին բիդի կա Ավելի շուտ եկավ Եվ այսօր վաղապամը բիչսկակ Սա կամած պիտի երթա Բայց արագ ծևի բիերթա Շատ արագ ծևի
շատ արագ ծևի պիտի դառնա այս ամեն ինչը։ Եվ universal basic income-ը պիտի կա, որ իդիդին որ գուտային որ ժողովրդին պիտի դան, որովհետև recession-ը պիտի շատնա, recession-ը պիտի շատնա, San Francisco-ն կփակեն որ San Francisco-ի մեջ ընդհանրապես բիզնեսները մեր հասկացած են եւ դա չէ միան, ամեն դեղ բոլոր բիզնեսները կխփեն որ մառնան, ինչի համար որ մարդիկ երթան թեպի universal basic income-ի, FEDNOW-ի միջոցով, իրենց wallet-ներու մեջ $2000 գտնվի ամիսը եւ դրան հետ կապրիզ, following the carbon print, հասկացաք, բիզնեսները սրանք պիտի մերցնեն, բիզնեսերում պիտի սարքեն եւ սա իրենց պլանն է սիրելի արմատներ։ Ultimate plan is եւ որ գերտան որ universal basic income որ քու հաշվի մեջ դրամ գտնեն որ քողություններ պիտի լան։ Այն ժամանակ պիտի սուրցեզի трек այդ գնիկը ցերկին մեջ կամ ուղեղին մեջ երկուքե մեկը որ չի կողանան ցեզանից ամենը fear factor է ամենը վախի վրա է եթե վախցար հանցնվեցար եթե չի վախցար ըսել է բայկարող ես եւ պիտի բայկարես իսկ ես եւ իմ ընտանիքս պիտի բայկարինք վախ հետ թարջ չի գա երբ նայել չի գա սա բայկար է հույսով ենք որ բոլորս այդպես կմտածենք որով պետք է բայկարինք աս խավարի թեմ Եթե ոչ, պարտված ես, սիրելի արնագիստներ, շարնագեմ, մտի գնենք։ Implant, but how many people will say, okay, fine, £2,000, you will get €2,000 into your account every month, but of course to run this efficiently, we need to use the latest technology, so, you need the CBDC chip implant. But how many people will say, okay, fine, £2,000, €2,000, a surprising proportion, shockingly, obviously, to me or yourself, but we've seen years ago in Sweden, there has been a substantial small minority take-up of what's currently much larger. It's kind of like a little cylinder in stainless steel, I guess, maybe it's titanium or something, and they're doing it because they just want to. Հազալուս համար սիրելիներ լսեցիք փաչ չի հանձնվիք լսելը լավ բան է չի հանձնվելը ավելի կարևոր է կպասադրեմ որ անելիքը եթե կրնանք հասկանալ, ամեն անելիքները կպասադրեմ որ հիմա ցեզի systematically պիտի պասադրեմ ինչ կդառնագոր եւ ուր հասանք պիտի սկսի մի քանի պասադրություններ են պիտի սկսի օրինակի համար Department of Defense-ն սիրելի արնագիստներ Միացյալ Նահանգները որ ես շատ կսիրեմ Ամերիկայի citizen եմ ես Միացյալ Նահանգները գոյություն չունի վերջացած է մտիկ Department of Defense memo says trans soldiers hormone therapy can skip deployment. Տեսեք ինչ կտնեն որ աչքերը։ Սա ես ինձ մեջ չեմ անել որ կարդանք բոլորով մտի գրեք։ Department of Defense memo says trans soldiers on hormone therapy can skip deployment. Այսինքն երբ որ զինվորը բանակայինը որ կացել է երգիրը պաշտպանելու Պանագի մեջ մտած է, որ անդեղը sexual pan բեք չունի ըլլալու ընդհանրապես։ Եվ ըլլա հորմոն թերապիի վրա, հորմոն առնե որ տղան աղջիկ դառնա, բեք չունի դիպլոմ, պատերազմի չի գրգվի։ Ինչ պիտի լանսի այսինքն։ Այսինքն սա Միացյալ Նահանգներ է։ Ուր մնաց այդ Միացյալ Նահանգները, որ մենք բոլորս կճանչնայինք, որ հոս եկանք ժամանակին։ Այդ ինձ բան չի գա։ Վերջացած է։ Այս Biden administration-ի ցերկի դակ, այդ Միացյալ Նահանգները քացած է, բայ եղած է, եւ գտանի որ այս երկիրը դեպի խավարի եւ complete disinformation-ի, complete անգումի. Transgender soldiers in military who are hormone therapy can skip deployment according to a Department of Defense memo. Լսեցիք? This raises obvious questions about very idea of trans people joining the armed services. Իսկապես, եթե դու գուզես կոր հորմոն թերապին ես, բանակի մեջ ինչի մտածես։ Սրանք բարոյականությունը
բոլոր պիտի կանտեն երկրի, ներսեն եւ դուրսեն, եւ փանագեն։ Ինչպես որ կանտվավ հռոմեական կայսրությունը մեկ գիշերվա մեջ չէր, բայց մեկ գիշերվա մեջ փլվեցավ եւ այլևս վերաթար չեղավ ընդհանրապես։ Ինչպես կանտվեցավ։ Փանագը նույն ծևի տգարացուցին։ Փանագի մեջ մցուցին bisexuality։ Համայնքներում մեջ մցուցին ստրուկություն։ 17 անց հռոմեական գարշուչա մեջ լավ լսեցեք 17 հատը ստրուկ էր slave ստրուկ եւ այդ երգիրը որ ստրուկության վրա հիմնված էր եւ morality-ին կորսուցուց չասվածներով կաբրեին մեկ գիշերվա մեջ փլվեցավ որովհետեւ արդեն բարոյականությունը վերջացած էր Նույն բացությունը կգտնվի որ այսօր Միացյալ Նահանգներու մեջ նույն բազմական խավարի ուժերը հարցակած են ընտանիքի վրա նույնն է եւ ընտանիքը գուզեն գո վերացնեն եւ տեղափոխեն հիմնեն նոր տեսակ ընտանիքի նոր տեսակ աղջիկա նոր տեսակ կնգա նոր տեսակ ամեն ինչի որ գոյություն անգամ չունի աշխարհի պատմության մեջ Ես սրան սպորտնողները այսօրվա դեմոկրատ կառավարությունն է։ Ես գզարմանամ եւ զարմանալով պիտի մնամ երևի։ Ինչպես կլա հայ անձնավորությունը, որին դրեն գոչեք քրիստոնյա։ Գինա այս խաղի մեջ եւ մեզ գուքան գսեն սպորտերեք դեմոկրատներուն։ Դրանք հայ չեն սիրելներ, դրանք խավարի զավակներ են, դրանք մարդ չեն, հիշեցեք, կարևոր չէ ինչ կազմակերպություն է։ Բուրբենքի մեր կոչեցյալը գվազեք որ թեպի Los Angeles supervisor, Կոստանտին Անտոնի, ձո պորնիկ, արիմի ասա հիմա, այ պորնիկի լագոտ, արիմի ասա, փողի համար, ելած ես, կամագըտ կուդասկոր, այ պորնիկ, որ քաղաքական մարդ դառնաս։ Սա է իրականությունը։ Չեք տեսնար որ ինչ կդառնա, որ թեր ժիբուտուն երեսով կելնեն կխոսին, normalization գնեն։ Եվ սա է վտանգավոր տեսակետը սիրելի հայրենակիցներ, որ գնամ ասենց ես, որ այսօր մենք բոլորս կտեսնանք որ մեր մեջ։ Շարունակեմ։ Այսօր կխոսիմ որ FEDNOW-ի վերաբերյալ սիրելիներ։ FEDNOW-ը միան Ամերիկայի մեջ չէ, նույնը կա Հայաստանի մեջ։ Նույն տգար հիմարները կան Հայաստանի մեջ։ Հիմար կառավարություն։ Բռնակրաված է բոլոր երկիրը, կհանձնեք որ մաս թուրքին, որով իրենք թուրք են, Նիկոլ Կոչեցյալ Բորնիկը եւ իրեն համագիրները եւ իրեն parlamento եւ իրեն նեցուկ կեսողները բոլորը Բորնիկ են ինձն է Բորնիկից ծնված են եւ ոչ մեկ ուրիշ բան աչափ կրնամ ասել իրենց մասին որոնք ասկային սրբությունը փոխեցին խավարի հետ եւ այս FEDNOW-ը Հայաստանի մեջ ալգա cash չես կրնա ուրդեն է գազա դորենքը cash-ը լիմիտ կտնեն որ տեսակ որ ծեր ընդրած կառավարությունը որ հավատացիք այդ բորնիկներու գլենդելի բորնիկածիններու գլենդելի եւ ելակ հեղափոխությունների տեսակ այդ բորնիկի ղեկավարները որ շատերը իրենց այսօր քրիստոնյայի դեպքն դրանք ինչ քրիստոնյազո դրանք բորնիկ են եւ բորնիկի ծնունդներ են վերջացած է իրենց արծը եւ ոչ մեկ ուրիշ բան Գներեք սիրեներ, մեկ ամեն ինչը միանգամից FEDNOW-ը որ եկավ այսօր սրա շարունակությունը կա եւ հիմա պիտի տեսնանք շարունակությունը պիտի սկսենք խոսել շարունակության մասին Imagine being at home spending time with your family when all of a sudden the lights go out
It's not weather related and it's not an EM. More and more autoreactive or 7 րոպենոց վիդեո է։ Այս անձնավորությունը virologist է, PhD է եւ ինքը վակցինի թեմ չէ։ Բայց սիրելի արմատներ, սա Facebook-ի վրա արտահայտված է տնեն։ Ես ուղղակի վիտնեմ ասիգա, որ բոլորը մտի գնեք։ Եվ եթե չեք սրսկված, չեք տակ սրսկվելու այլևս։ Սա ձեր մահը դիլա, հիշեցեք ինչ կսեմ որ։ Ես որպես հայ կրծեր, փոքր եղբայրցեր, ցեզ գսեմ որ ցեզ մահը դիլա ասիգա։ Հիմա այս մարդը գխոսի որ մտի գրեք, լավ մտի գրեք։ Dear friends, I promise this will be my very last video message. I guess some of you start hating to see my face, but this video message will be short and it will be important. So let me again briefly introduce myself. My name is Geert van den Bosch and I got trained in veterinary medicine, have a PhD in virology and a long-standing career in the vaccine business, worked with several different vaccine companies as well as with global health organizations. I do understand vaccines and I do understand all the good vaccines can do, but I also understand all the bad things vaccines can do. And we had an example of the latter over the last few years. And as you may remember, I very early on started opposing the idea of doing mass vaccination during a pandemic of an acute viral infection. This is, in my opinion, a very bad thing, a very bad indication for using vaccines. Another bad indication would be to use vaccines during the incubation phase of a disease. Passadrem ինքով է, Jared, շատ հայտնի PhD virologist, vaccine սարքող, բժիշկ, եւ ինքը թեմեր այս mRNA վակցիններուն։ Ինչ կորզ ունի CBDC-ին, FEDNOW-ը, բոլորը իրար հետ կապ ունին սիրելիներ։ Այս վակցինները որ հանեցին, այս հիվանդությունը որ հանեցին մեկ բանով, մեկ մտքով, որ ժողովրդի reaction-ը դեսնան, ժողովրդի ընդունելությունը դեսնան, ժողովրդի վիճակը դեսնան, եւ հաջողեցան դեսան որ ժողովրդի 90%-ը վախցավ, ոչ թե ընդունեց, վախից ընդունեց, ժողովրդի մեկ մասը չուզեց կորձը գործեցնել, կնած սրսկվեցավ, սա բոլորը systematic experiment-ին ժողովրդի վրա, եւ տեսան որ հաջող են, դրա համար առաջ կերտագոր այս, դրա համար պիտի հաջողին, եւ մենք պիտի բարդերին ժամանակավոր 7 տարի, ուրիշ չէ, հիշեցեք ինչ կսեմ որ։ Եվ այս մարդը warning գրավ եւ իրեն նմանները որ մահացան, մեջտեղեն վերջացուցին մեկ անգամից։ Մեկ գար որը սա որ շատ AIDS-ի պրոբլեմներ բերել է, այդ մարդը միս առավոտ չի արցնցավ։ Դուք չեք տեսնար որ այս հիվանդությունները որ գերտագոր, մարդը կանսեր չունի մի անգամ են կանսեր գլագոր։ Քանի հոգիներ գիտեմ մահացան մի անգամից, քանի հոգիներ գիտեմ, որոնք իմ խոսքս չընդունեցին ճիշտ է վրաս խնդացին, բայց ասված հոգինին լուսավոր է։ Սա մեր մեջ պետք է հաստատվի մեկ բան։ Կառավարությունը ամենամեծ սուդախոսն է։ Նամանավանդ այս կառավարությունը Քեհյանի սատանայի զավակ է։ Այս դեմոկրատ կառավարությունը որ հոգը չէ, քիչվերջի պիտի փասադրեմ։ Տեսակ Kamala Harris-ը vice president-ի չսավ։ Հիմա մտիկ մտնեն մեկ վարյան։ Հերու չերթանք։ Առաջ որ ադի մտիկ գնենք, ասի մտիկ գնենք։ Ամենա մտիկ գնենք մեկ վարյան։ Հրամեցեք։ Kamala Harris-ին մտիկ գնենք ինչ սավ։ Մտիկ գնենք։
Գներեք մեկ վարյան, չգիտեմ ինչի համար մարդ ինձ գերասայն է որ հիմա կարծես չեն տեսնագուր ես բանի վրայեմ, քիզի վրայեմ Why you calling me now? Ադա Facebook-ով Հրամեսեք Մտի գնենք Kamala Harris, Vice President of the United States, տեսեք ինչ ծավ Think about the impact on something like public health. When we invest in clean energy and electric vehicles and reduce population, more of our children can breathe clean air and drink clean water. Think about the impact. Մի անգամ եթե չի բռնեցիք, մի անգամ դգրեք, մեկ անգամ մտիկ լավ եք, մտիկ, նայեցեք Think about the impact on something like public health. When we invest in clean energy and electric vehicles and reduce population... reduce population, oh my God. Bedros, conspiracy theorist, կպավեպ աչապաներ խոսես։ Ես կինը, արապները կսեն շարմութա, շատ լավ պար է գներեք անշուշտ է։ Ես արապներու սա շարմութան ավելի ճիշտ է, reduce population գսե որ, հասկացակ միտքը ինչս է, եսին ժողովուրդի մերցնել, ինչպես պիտի մերցնեն ժողովուրդին։ Clean energy-ի համար, reduce population բիտնեն։ Ինչս էլ է սիրելի հարնագիցներ։ Էդս էլ է որ ծեր մասին վտածող չի գա, կսրսկեն, թույնը գուդան, գմերնիս իրենց հաչողություն է։ Եվ ետևեն, էդ չապ ետևեն, մտի գրեք այս խուլիգան, խուլ ժողովուրդը որ Չիր գնեք որ այս բորդիգին, շարմութային հրամեցեք։ When we invest in clean energy and electric vehicles and reduce population, more of our children can breathe clean air and drink clean water. Այսօք դեմոկրատները, իրենց է դղատները ռեք կսապարեն գուրախանան, իրենց ասվածն է որով դեմոկրատները։ Սրանք աշխարի, համաշխարային խուլիգաններն են, այսպես են։ Այդ Kamala Harris-ն է, դեսեք, իրար հետ կուքագով, բոլորը իրար հետ կապ ունեն, ինչ որ մեկը մյուսին կլրացնե որ սիրելի արնագիցներ, ինչ որ կխոսվի որ, լավ լսեցեք։ Հիմա պիտի լսենք այս մարդու խոսքը։ I can't stand her voice either. And as you know, I have been warning recently, more specifically about the fact that highly vaccinated populations are right now incubating Omicron-derived variants that will be able to overcome the virulence inhibiting immune mechanism that is currently still protecting COVID-19 vaccinees from severe disease. The question really is who will be at risk and who will not. So I've been revisiting the immunology involved in this complex and complicated pandemic, a pandemic of immune escape variants. And I've come to the following conclusion. Please take a sheet of paper and take note. So people who will not be at risk, or at least... People who will not be at risk. There goes the And I've come to the following conclusion. Please take a sheet of paper and take... Հիմա մի սե ովքեր վտանգի տակ են, մտի գրեք, այս հաջորդ հոկտեմբերին, նոյեմբերին այս տարի գսե ասոնք պիտի սկսին։ Լավ լսեցեք։ So people who will not be at risk. People who will not be at risk are, մտի գրեք։ At least not at risk of severe disease. I'm not saying that they could not still contract mild, moderate disease, but certainly not severe disease, are all people who have not been vaccinated. And այս նոր հիվանդությունը, որ պիտի կա գսե, ովքեր պաշտպանված են, դրանք որ վակցինը չեն արած բացարձակապես։ Լսեցեք հիմա։ This before why this is.
or people who maybe received a placebo. I'm still having a hard time to believe that this could have been the case, but nevertheless. So all those who were not vaccinated. Secondarily, also all those who only got one single shot of a COVID-19 vaccine, regardless of the type of vaccine. And third, also all those who have experienced SARS-CoV-2 infection prior to vaccination, regardless of the type of infection, whether symptomatic or asymptomatic, regardless of the type of vaccine, mRNA vaccine or non-mRNA vaccine, and also regardless of the number of doses of the vaccine. So on the other hand, those who, in my humble opinion, could be at risk of severe disease caused by this new type of variants that are going or likely to emerge pretty soon. Nor վայրուսի տեսակներ բերել են, variant-ի տեսակներ, որ emerge բերելա սուն։ Փաստադրեց, ովքեր պաշտպանված են, դրանք որ ընդհանրապես վակցին չեն արածացավ, առաջինը այն էր, Փառք Աստծո, որ չինգան այդ խաղի մեջ, սրանց վախը իրենց փորը մնաց։ Երկրորդը, անոնք որ միայն մեկ շատարեր են, դրանք protect եղած են գսե, դա էլ հասկացան։ Երորդը, ես գրնամ ցեզի մեսեջով գրգրքիչ վերջի վիդեոն։ Երորդ հարցը գսե, անոնք որ այդ հիվանդությունը արած են առաջ որ սրսկվին, դա ապահովված է գսե։ Հիմա նայեցեք, unfortunately գսե, ովքեր վտանգի տակ են, մտի գնենք։ For all those who have received 2 or more shots prior to experiencing a vaccine breakthrough infection. So 2 or more shots of either the mRNA vaccine or non-mRNA vaccine before suffering from a vaccine breakthrough infection. This is will be typically the case, I guess, for those who have been vaccinated early on in the process. So this applies specifically to elderly people in nursery and elderly homes who were the first that got... Sirene, video անձնավորություն այս է, Words of Science Solidarity is Round on Rumble. Հայտնի վիրոլոգիստ է, որ երկար տարիներ մտի գրել եմ, եւ հոյակապ փաստաթղթեր կուտա, քիչ վերջի քանի օր vaccinated. Գրգեն։ And this risk has essentially to do with the immune phenomenon that I have been describing in detail in my new book, The Inescapable Immune Escape Pandemic. And that phenomenon is called steric immune refocusing. I'm describing in detail this phenomenon that is linked to vaccine breakthrough infections. So I strongly recommend people who fall in this category to make sure they have access to antivirals. Okay, so what will we see in the... Make access to antivirals, կսե, անոնք որ երկու անգամ սրսկվել են, երեք անգամ սրսկվել են, հոկտեմբերից, նոյեմբերից, շատ վատ միերթա իրենց հարցը կսե։ Ես կուզեմ որ գիտնա antiviral բանը ինչ է, նամակ գրեցի, թեր պատասխան չեմ արած։ Եթե առնեմ պատասխանը ծեր բոլորին գսեմ ադիգա ինչ է, անոնք որ սրսկված են, թուգալ գրնակ ադիգա antidote առնեք և Փժիշկվիկ գերևի, ասված ընե։ Չեմ ուզեր նույնիսկ ամենե վատ թշնամից տեսնամ այդ օրի մեջ ինգած։ Ուրեմն սիրելի արնագիստներ, իրենք սրսկեցին մարդոց, որ և որ ժամանակ ուկա, ես կեյասները սկսին։ Ամրիկոնը ինչ գիտնամ ինձ զխում է, վայրուսի վակցինեյշններու միջոցով ելած է, իրենց սելով։ Ես բժիշկ չեմ, բայց բժիշկներուն կհետևիմ խելացի բժիշկներուն, ոչ թե ծախված բժիշկներուն, և իրենց մտիկ կրեմ։
Եվ կհավատամ իրենց, որով ճիշտ էլ ասել մինչև այսօր։ Այս բոլոր խոսակցությունը, որ գսեք որ, գսե սա այն վերջի վիդեոս է, եւ այս հոկտեմբերին, սեկտեմբերին, գսե շատ վատ spread with last virus նորեն։ Այս մարդը գսեք որ, մտի գնենք մենք եւս։ Weeks, according to my predictions, what we will see in the coming weeks is still a further increase in acute autoimmune diseases. For example, autoimmune myocarditis, autoimmune diabetes type 1, juvenile diabetes, more than inflammatory organ disease, what we have been seeing in the past. So now we see more and more autoreactive organ disorders. We also see more and more, and that trend will still increase in my opinion, turbo cancers. So acute cases, accelerated cancer with metastasis, etc. Տարբեր հիվանդություններ պիտի սկսին լսե, որովհետև այս վակցինը, որ իրենք տվին ժողովրդին experimental, շատերը վախնալով արին, շատերը ուզելով արին, շատերը վազելով արին, չգիտեմ ինչ է, եւ շատերը մահացան թշպախտապար։ Այդ վակցինը սիրելի արնագիստներ իմուն սիստեմը կտգարացնե եւ որ մարդու մեջ կանսեր գա, կարակացնե եւ գահանե մեջտեղ մի անգամից։ Այս մարդոց փաստադրությունն անի գա։ Սիրելի արնագիստներ, մեր դիմացը մեծ պատերազմ կա եւ շատ խոշոր պատերազմ է, բզդիկ պատերազմ չէ։ Մենք կբայկարենք որ մարդ լինելու կամ մահանալու վերաբերյալ։ Ամեն ինչ վերջացած է արդեն։ Իրենք հաջողած են ամեն ինչի մեջ։ Հիմա հասած է այդ տեղը, որ քեզ պիտի չիպավորեն, խապեն, եթե վախցար, պիտի խապվիս երթաս եւ առնես այդ չիպը։ Այդ ժամանակ, որ արիր այդ չիպը, ազատում չունիս ովևէ մեկ բանից, որով քու հոգուտ կանցնես խավարին այսինքն։ Որով դու անժամանակ կանցնես քո խավարին։ Եվ որ մեթոդ գնեն, եւ աս LGBTQ կոչեցյա ԶԽ+, ես ինչ գիտնամ ինչ, իրենց կարոսած սատանայա բաշխությունը, որ կնիքն է, պատկերն է խավարին, ով որ պատկերին չի ձունգի քար գսե եւ չի երգրբակ է, որ խավարի պատկերը այդ LGBTQ թրոշակն է ինքը, ոչ թե աստծո թրոշակն է ադիգա։ Այդ մարդիկ պիտի տանջանքի ենթարկվեն։ Սա ղովդի օրերը գուքավոր, մեմի եւս, Սոդոմ եւ Գոմոր, որ իրենք անբնական sexual appetite ունեին եւ նույնիսկ հրեշտակներն ուզեցին վրա հարցակին։ Եվ իրենք իրենց տրած են որպես victimized people. They're not victimized. They're Satanists. Անշուշտ է գրնալ արաս իմ խոսածներս վամիսոր hate crime-ի վրա թանեն եւ հանեն լման Facebook-ս։ I don't care anymore. Ես ասած եմ, եթե ինձ հանեն Facebook-ից, ես պիտի սկսեմ TV, ասած եմ ադիգա։ So these excess deaths due to autoreactive immune disorders and cancers will then be followed by a substantial wave of hyperacute COVID-19 disease in highly vaccinated populations. So I expect this to occur late summer, early autumn. Late summer, early fall, September, October. Lăsați-i. So I wanted to share this with you because I think it has important information. And with that, I wish you the best and thank you sincerely for your attention. Տեսակ մարդու թեմքը դուխուր։ Այո։ Ուրեմն սիրելը բանը մեկ բանը միսփիս յետևի միտքա cashless society բիտնեն
Քաշի բիսեն որ հիվանդություն կդարազե որ տեսեք որ դեմի լավ ամենը բոլորը պետք է գիտնաք վախ չունենաք ծեր մեջ այսինքն բոլորը իրար հետ կապ ունին սիրեներ բոլորը անգասկած իրար հետ կապ ունին եւ որ այս բոլորը պիտի կատարվի պիտի սեն վտանգ կա աշխարհի մեջ ցեզ պիտի տանք universal basic income տունը նստեցեք climate warming ես ինչ գիտնամ ինչ ecosystem footprint ամեն իրար հետ կապնված Եվ բիսեն տունը նստեցեք, մենք ցեզի փող ուտանք։ Հաջորդը, որ գսեն փող ուտանք, բիդի դան փողը, այո։ Բիդ լեսնենք ու կանտիտ մեջ փողը, անշուշտ է հայերը նորեն բիդ երթան մարիվանայի դեղեր փանան, գիտեք հայերը արդեն, մենք աչափ խելացի ժողովուրդ ենք, որ մենք կերտանք, ամենը վատ բանը մենք կնենք առաջ։ Ուրիշներուն դեր։ Գներեք իհարկե խոսքիս համար, շատ գներեք։ Մենք այդ ժողովուրդն ենք, որ մենք չենք ճանչտար մեր ուժը կհանձնվինք շատ շուտով խավարին։ Եվ որ այդ բոլորը լան, բիդի իսվի ասիգա, մեկ անգամ ամետի գնենք, հրամեցեք։ Central bank digital currencies, CBDCs, and I'm aware of how crucially important these are, and not necessarily in a good way. So, but we might start with some of your accreditations and background so people can realize the extent to which you are capable in this arena. All right. Well, I'm originally from Germany, went to the UK to study economics, got my first degree at the London School of Economics. I've got a doctorate in economics from the University of... Doctor of Economy, այս մարդը գոհսիկո, մտի գրեք. He's not a conspiracy theorist like Bedros. Oxford, went to Japan then, I studied at the University of Tokyo, was visiting research at the Bank of Japan, was visiting scholar at the Development Bank of Japan, and actually in total spent 12 years in Japan. I've been both in the private sector, chief economist at Jardine Fleming Securities in Tokyo. I set up a global macro hedge fund for Bear Stearns Asset Management in Mayfair in London. I've also been active in setting up charities, foundations, a community interest company called Local First, which has all the know-how to set up community banks, because you need a whole pile of regulatory stuff and policies and content, recurring banking crises, of the volume they're doing when they're entitled to, I mean, perfect. Yes, and you can get it at quantumpublishers.com. Ուրեմն սիրելիներ, ես ցույց տվի ասիկա, որ քիչած վիդեոն ցույց տվի քիդնապինգ ով է։ Բարձ մարդ չենք, շատ մեծ ուսում ունեցող անստավորություն է, որ մեր ասածները գտնեք, որ նույն բաները գսեք, որ ուրեմն ճշմարտություն կա մեջի, չէ՞, այլ էս ասած։ Փաստորեն։ Եվ այդ մարդը այս է, սա մեկ անգամ ամենի գնենք եւ մեկ նյութ եւս պիտի խոսիմ, վերջանանք այսօր, հրամեցեք։ Նույն վիդեոն է, բայց մասն է ասիլա։ Their agenda. Because I think it's so important to them, they've been very careful about the timing, and let's wait a little longer, let's wait a little longer, let's have this crisis first, let's have COVID first, soften them up. But they've delayed, because the technology was really ready around 2015 to roll out. And what people don't mention is, what do these CBDCs actually look like? At the moment, there's a bit of talk about this being phone-based apps. And yes, that is the initial phase. But what was already ready around 2015 is the ultimate goal, what they really want. Apparently, I was told by a central banker, is, CBDCs looks like a small grain of rice that they want to put under your skin, which is, in my view, a violation of human dignity. And they realize there is a hurdle. So to get people to accept this, there will be, why suddenly all the billionaires saying, let's have universal basic income? Ուրեմն սիրելիներ, կարծեմ թե այս բոլորը հասկանալի է մեր բոլորին, ինչ որ փաստադրեցի։ Ուրեմն մեզ կմնա մեկ բան, պատրաստվել ամենին վադին, պատրաստվել մտքով հոգով, եւ ոչ մեկ խավարի թեմ վախ չունենալու։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, ես ցեզի պիտի հիմա ցույց տամ վիդեոմը, որ
referees rather than gatekeepers, and that code of conduct will actually take precedence. Also see that regulators will be acting more like referees rather than gatekeepers, and that code of conduct will actually take precedence over formulating policies. So these are areas that we believe are exciting. And if I could just maybe summarize it into four main aspects, and I think you mentioned that ethical and responsible participation. That's at the core of what we're trying to do. Size neutral, but also tech agnostic. The second one we believe is fostering passporting, and this is when we talk about global interoperability and the amount of scalability will happen when we actually do support regulations and standards in that sphere. The third one is on democratizing adoption, and this is about ease of access, acceptance, Why move to affordability. Dubai? Mirojan, Dubai is in this game, the same thing. The same thing is in Dubai. Dubai is the headquarter of this. At its core, and this is something that we want to be quite sure. And the technology is actually is really expanding. We see that they're really exploring, and unless that happens, it will be just for a few, and that's not what we're looking for. We do want it to be equitable. And I think the fourth one is supporting innovation regulatory sandboxes, and we want to move away from just talking about generic frameworks and beyond declarations. We want to actually test these in real life, and the only way we can do that is through having safe regulatory bodies, sandboxing, and we're all. Ուրեմն սիրելի անալիստներ, այս նյութը ես պիտի փորձեմ վաղ բացատրեմ ավելի ճիշտը, այսօրվա վրա երկար խոսարտեն. Digital ID in the metaverse allows people to build up their reputation, benefits, socially, economically, world economic reform. Avasik, digital ID, social implication of metaverse has grounds for new identity. Եվ վերջի պիտի ասնեն is խաղին, որ գոչվի metaverse. Ուրեմն սիրելի անալիստներ, կարծեմ բավականին բացատրեցի այսօր. FEDNOW-ը սկսավ եւ FEDNOW-ը սկիզբն է նոր աշխարհի կառավարության CBDC coin-ին, One World Government coin-ին։ Եվ անոր չի հավատար, խնդրեմ, կացեք ծեր ճանապարհը, ուզածնիդ փորձեցեք գնել, ուզած սևերնիդ հարցերնիդ լուծեցեք, անոր կհավատա, վախ չունենաք ծեր մեջ, պատրաստվեցեք, որով սա պատերազմ է։ Մարդ տեսակի թեմ, անհատի թեմ, ընտանիքի թեմ, մեր թեմ, մեր ազատության թեմ, մեր ազատ thinking-ի թեմ մեկ խոսքով, մեր identity թեմ, սա դանելու է թեպի complete անգումի համաշխարհային կետնի վրա եւ սրանից մեկը թողში մտածել մեկը գսեր Դուբայն է նույնն է Դուբայ կենտրոնն է ասոր եւ կենտրոնները մեկն է Դուբայը կամ մի մտածեք որ Հայաստանը ցեզ պիտի փրկի Հայաստանի հեղափոխությունը որ եղավ 2018-ին հենց ասոր համար եղավ որ դարձնեն աշխարհը թեպի ասոր միգուցե նախկինները չէին համասայներ որ I don't know պատասխանություն իմ բայց այդ հեղափոխությունը եղավ այս Նիկոլ Կոչեցյալը Թուզուգը Թլիգը Բորնիգը եղավ մեկ բանի համար Հայաստանը տանի թեպի մեկ աշխարհի կառավարության քարտեզների մեջ էլ ինձ ուրիշ բան մի փասադրեք նախկին ներկա այս կողսավ այդ կողսավ պարա բաներ են ինձ համար ինքը եկավ հենց ասոր համար որ տանի երկիրը թեպի digitalized society, one world government-ի երկիրը հանցնե եւ հանցնեց արդեն, եթե չի գա հանցներ է վերջացել է մարդը։ Ուրիշ բաներ մի խոսիկ։ Հանցներ վերջացել է։ Փանակը կանթե նախկիններով վրա ներելով անցանքը, այդ նույն փանակը որ երկիր պաշտպանած է, այդ փանակը կանթե feminization-ն է երկրի մեջ, feminization-ի սկզբունք հիմն է երկրի մեջ, այդ մարդը դրա համար եկավ, այդ մարդը թշնամի է մեզ։ Եվ իր բոլոր համագիրները, իր բոլոր կողքի ընկերները, որ իրեն սպորտ կրեն, մեր ներքին թշնամիները, եթե մենք չենք հասկացած, ուրեմն բարդված ենք, մորցեք ուրեմն հարցը, ուրիշ բան չի կարդել։ Այդ մարդը դրա համար եկավ, ինքը եւ Էլեն Սիմոնյան Կոչեցյալ, Վենետիկայի բորնիկը, այսպես ասենք, որ գլխավոր բորնիկներն են հայացքի, ինքը Միրզօղլուն եւ սրանք բոլորը
Dubai had no lockdown, no forced vaccination, but it's in the program. You will see the day that what I'm saying is right. Dubai is in the game. It's not free. Dubai is part of this whole thing. It's being implemented, all these meetings in Dubai. I assure you for that. And they're in the same game. Over here, there was no forced vaccination either. So big deal. There was no forced vaccination. You wanted to vaccinate? Yes, you didn't. There was ways to do it. Same issue. Սիրելի արտահայտներ, այս աշխարհի մեջ ոչ Դուբայն է քո փրկիչը, ոչ Իսրայելն է քո փրկիչը, ոչ այս երկրը, ոչ էլ Հայաստանը, բարապան է։ Աստված է։ Սա հոգևոր պատերազմ է, մեր թեմ ուղղված, մարդու թեմ ուղղված։ Եվ սա հայտնության հովանուի իրականությունն է մեր աչքի առջև կկատարվի որ այսօր։ Այսօր Աշշաբը սիրելի արտահայտներ, միջև հաջորդ անգամ Աստված ծեր բոլորին օրհն է, զորացն է եւ իրեն հզոր ցերկերի մեջ մեր ուժը աչքերը փանա որ մենք տեսնանք ինչ կկատարվի որ մեր շուրջը այս աշխարհի մեջ միջև հաջորդը Աստված ծեր բոլորին օրհն է, քիչ էր բարի։